Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Ապրիլի 13-ն է։ Տեսնում եք, ինչպիսի գարնանային օր ա բացվել մեր Ստեփանավանի համար։ Այ քեզ գարուն։ Ձյան շերտը, ձյունը, գարունը, ձյուն ա արել։ Խնդրեմ։ Այ քեզ գարուն։ Այ քեզ բնություն։ Տեսեք։ Ձյան շերտին։ Խնդրեմ։ Օրը երկուշաբթի ա, աշխատանքային։ Այ պատկերացնում եմ երեխեքն ինչքան են ուրախանալու, չէ՞ որ ձյուն ա։ Այ սենց։ Երկինքը մռայլ։ Արևը փորձում ա դուրս գա ամպերից, բայց հələ որ չի ստացվում։ Այս պահին ժամը 8-ն ա առավոտվա։ Խնդրեմ։ Ահա։ Այ սենց։ Գնանք տուն, ցուրտ ա։ Ծաղիկիս կոկոմը չի ուզում մեծանա։ Կոկոն, կոկոն, կոկոնա, բայց շատ-շատերը սենք չէ կոկոմ ասում, որովհետև մի տեսակ տենց ա հնչում։ Ալեքսիս կուրտկեն վերցնեմ։ Նորից սրանք էլ։ Գնանք պատրաստվելու դպրոց։ Այսպես։ Սա մյուս ծաղիկը։ Տեսեք, ինչքան ա սիրում ինքը։ Սիրելի բարեկամներ, ոնց ուտյալը ես կամ ես դու Կարծում եմ, մամա, կարծում եմ, ես կդառնամ։ Շատ ձների մեջ չմտնես, հա, Ալեքս։ Դե գնա։ Հա։ Այս անգամ մի տեսակ ալարեցի մաքրեմ, բայց հեսա կմաքրեմ։ Սառել ա, այ վառատը աչքիս։ Թե չէ։ Ահա։ Գնաց իմ Ալեքսը։ Այ վայ, չի ուզում գարուն գա, սիրելի հետևորդներ։ Էլի նորից թաց ձյուն ա։ Ինքն էլ այնքան ծանր ա ալնում։ Սենց բարակ շերտով նայում ես, բայց մեկա ծանր ա։ Տենանք։ Գնաց Ալեքսս։ Շուշուտ գնա, Ալեքս ջան։ Գնա շուշուտ։ Հա։ Ահա։ Всё։ Եղանակը դեռ նույն ձևի է, արև չկա։ Ոնց սիրում եմ ասեմ։ Այ հիմա դուքով ձեզ բարի լույս ասեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ու էսա համարյա թե Ալեքսի գալու ժամն ա։ Ես էլ ծնողական ժողովին եմ գնալու։ Ուզում եմ պատրաստվեմ, ոչ կոֆե եմ խմել, ոչ մի բան չեմ արել, շատ կարևոր հեռախոսազրույցներ եմ ունեցել գործողության հետ կապված ու սենց ընդամենը տեղերս եմ ուղղորդել ու էլ ոչ մի բան այսօր դեռ չեմ արել։ Հիմա մինչև կոֆես տնեմ որ եփի, գիտեմ իմ հետ սրճողները շատ եք, հաճելի ա, հավաքվեք, մի բաժակ կոֆե խմենք, այս իմ առաջի կոֆեն ա, 12-ը անցա։ Դուսն էլ չեմ մաքրել, որովհետև հավես չունեի, որ ուրիշ վաղ կսպասեի պատվերը բերեն, գործս առաջ գնա։ Այսօր զանգեց, որ պատվերը կա, բայց թե ինչ անեմ, ինձ հարմար չի։ Դպրոց եմ գնալու, ժողով ունենք։ Չգնալն է չի լինում, ես չեմ սիրում, որ ժողով լինի ու մարդը չգնա, ծնողը չգնա, էն էլ այն դեպքում, որ պետք է։ Հիմա նորից դիմահարդարվեմ, այս երկու կրեմն ա։ Վայ, սովորության համաձայն էլի սենց էի անում։ Ուրեմն բազան քսել եմ, ինչ ասեմ, սպոնժիկս խոնավ ա ու արագ փորձեմ հնարավորինս թեթև ինչ որ թե մի բան անեմ։ Չեմ սիրում, որ հենց նենց վեր կենաս գնաս, այդ մի տեսակ իմը չի էլի։ Ուրիշ բան ա նենց գնաս դպրոց, ուրիշ բան ա, որ ծնողական ժողով գնաս, ասել եմ չէ, որ թաց ա, խոնավ ա, ավելի ճիշտ, ոչ թե թաց։ Այս Մարետայս, օպա, նվիրած կրեմն ա, սիրելի հետևորդներ, այն որ դեմքիս լավ հավեսով էլ գալիս ա։ Երեկ էլ քսեցի ու սիրում եմ, դուրս եկավ։ Հետո դիմահարդարված մարդու տեսքը լրիվ ուրիշ ա, չէ՞, էլնա, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա առավոտից շատ կարևոր զանգեր եմ ստացել, դրան մեկտեղ էլ նվեր ունեմ, պիտի գնամ վերցնեմ, բայց թե երբ ու ոնց, այ էդ չգիտեմ։ Վանաձոր պիտի գնացվի, իմանայի, երեկ էնա Վանաձոր էի, բայց դե ոչինչ, չի խանգարում, կգնամ։ Սենց որ այս կրեմով դիմահարդարվում եմ, դոսինը լրիվ ուրիշ էր, կհիշեք, չէ, սիրելի հետևորդներ ջան, դոսի ծածկողականությունը ավելի շատ էր, էֆեկտն էլ մի ուրիշ ընտիր բան էր, բայց թե նես չի, որ սա էլ վատն ա։ Կարևորը այն որ փոխում ա քեզ, ու դա մեծ բան ա։ Էս, էսպես։ Ֆիքսատոր ես չեմ բերել, անբախի չես բերել, Անահիտ աղջիկ։ Ասենք ֆիքսատորը մի հատ ֆիքսատոր անենք։ Всё։ Էս լա, ֆու։ Էս։ Հագել եմ էս բլուզը, որովհետև դպրոցում շատ-շատ տաք ա լինելու, մթամ ուզում ա արևն էլ դուրս գա։ Տենամ էս ինչ բան է էս։ Շուտ դեպի կոֆե ջան։ Թարթության ներկը քսել եմ, ստվարաներկը չեմ քսել։ Ես միշտ առանձին թարթության ներկը քսում եմ, եկեք սրան սենց անեմ, որ շատ սրտահան չլինի։ Որ մարդ ես էլի մեկ-մեկ լինում ա չհայտնված կետիկներ առնում, դրա համար միշտ թարթության ներկը ամենա սկզբից եմ քսում, մեկ-մեկ որ տեսահոլովակներ եմ նայում դիմահարդարման, գիտեմ, որ սխալ եմ անում, բայց թե ես իրանց նման պրոֆեսիոնալ չեմ, սիրելի հետևորդներ ջան, դրա համար էլ տենց եմ անում։ Ուրեմն ուզում եմ իմ այն ինչքան խորին, ջերմ, տաք, երախտապարտ ու անսահման շնորհակալական խոսքերը հայտնեմ ձեզ, որ դուք այդքան լավն եք, որ դուք այդքան բարյացակամ ու դրական եք ու այդքան սիրուն տողեր, լայքեր նվիրեցիք իմ մամային, շնորհակալ եմ շատ, Աստված առատապես օրհնի ձեզ, ցանկացածիս համար էլ ինձ թվում է պետքական ու շատ կարևորության հիմքում ընկած բան ա, չէ, որ ծնողիդ մի ուրիշ ձևի ուշադրություն են դարձնում, նամանավանդ իմ կոլեգաները ինձ լավ կհասկանան։ Ու հենց դրա համար էլ կրկին ու կրկին անգամ ասում եմ, սիրում եմ ձեզ, շնորհակալ եմ ձեզնից, որ դուք այդքան լավն եք, սիրելի հետևորդներ ջան։ Երեկ շատ-շատ լավ օր ենք ունեցել։ Ես ինքս էլ եմ ինձ շատ-շատ լավ զգացել, որ կարողացա ինչ պլանավորել էի, ինչ նպատակ էի դրել, սիրելի հետևորդներ, լրիվ իրագործեցի, դե ասել եմ, էլի կասեմ, որովհետև գրառումների բաժնում տեսել եմ տենց գրառում, դրա համար աերոգրիլից էի հարցնում, մեր քաղաքից եմ առել, կայքերով չեմ առել, մի տեղանոց եմ առել, եթե ճիշտ եմ հիշում, 9 լիտր էր տարողությունը, հա։ Ես սիրում եմ, որ այն երկու հատանոց իմի տիպի լինի, բայց նորից եմ ասում, իմից լավն էր, որովհետև նվերը պիտի լինի տենց, կամ պետք ա չանես, կամ էլ պետք ա նորմալ ու սիրուն անես, էն էլ քու ծնողին, քու մամային, ոնց կարաս ուրիշ ձև անես։ Արժեքը 40, ինչքան էր։ Այնքան գներ եմ հարցրել, 48,000, հա, 48,000, որովհետև այնտեղ երկմտում էի, էլի, որը վերունեմ, որը չէ, դրա համար պահի տակ սենց չէի հիշում, որն ա ինչ ա։ Եկեք մի հատ սրան էլ սենց անենք, սիրելի հետևորդներ ջան, կամաց կամաց սիրուն, սիրուն գործողություններս անեմ, որ գնալուց ես ինձ լավ զգամ։ Ահա։ Այսենց։ Այս, այս։ Վաղուց սենց վիդեո չէինք արել, չէ՞, որ իրար հետ խոսքի դիմահարդարվես, էս անես, էն անես։ Ընթացք կար, որ շուտ-շուտ անում էի, բայց միչը իհարկե սա ինձ նվեր է, հիշում եք, ովքեր ապրում են օվկիանոսից այն կողմ, գիտեն այս ինչ ա, ինքը շատ-շատ լավ բան ա, որ իմ համար շատ պետքական, իմ քույր Ժագլենն ա ինձ նվիրել, կոնտուր, մոնտուր, ինչ ասես մեջը կա, բայց ես դե տենց բաներ չեմ անում, որը նախընտրում եմ, նա էլ անում եմ, սիրելի հետևորդներ ջան, որով ես ինձ լավ եմ զգում, նա էլ անում եմ։ Բայց իրա մեջ ինչ ասես, որ չկա, օրինակի համար highlighter, ռումյանա, որ ես ընդհանրապես չեմ օգտագործում, bronzer, փայլուն, մատվի, էս ինչեր, սա, էս երկուսը, սիրելի հետևորդներ, ես օգտագործում եմ որպես թարթչաներկ, իրանք շատ-շատ լավ էլ նայվում են։ Հաճախակի եմ օգտվում, օգտագործում, այս պահին էլ եմ օգտագործելու, այ սրանցից եմ օգտվելու, բայց թե այդ արդեն կադրից դուրս, այսքանը ձեր հետ հերիք էր, եկեք մի-մի կոֆե խմենք ու ինչ եփել այսօր ի մասին չեմ մտածելու։ Մի հատ էլ սենց դիմափոշի ունեմ, Flormar-ի, իրան էլ եմ շատ-շատ սիրում ու հավանում։ Դե ամեն կին, ամեն աղջիկ տարբեր բրենդից ա օգտվում ու տարբեր բաներ ա իրա համար լավ ա։ Օրինակ, ես դեմքի կրեմ շատ-շատ դժվար եմ էլի գտնում, որովհետև կրեմ կա, որ երբ որ ես սկսում եմ օգտագործել, դեմքիս վրա այնքան ծանր ա նստում, ինձ թվում ա, որ դեմքս ընդհանրապես չի շնչում։ Դրա համար ամեն կրեմի հետ չի, որ հաշտվում եմ։ Այ Ամերիկայից լավ բարեկամ ունեմ, ինքն էր ուղարկում, մանուշակս էր բերում, իրանք էլ էին լավը, էլի այ սենց տիպի, բայց ուրիշ, կհիշեք, այնտեղ մնաց։ Էս ուղղակի քան երեկվանից սկսեցի սա փորձել եմ, սա էլ Հունաստանից եմ նվեր ստացել, ասի իրան էլ օգտագործեմ, որ ես ինձ լավ զգամ, նվիրողն էլ իրան, որ տեսնի օգտագործում եմ, գոհ եմ, շնորհակալ եմ, ինչի չէ, մենակ գոհ լինելը քիչ է, պիտի շնորհակալ էլ լինենք համ Աստծուց, համ էլ մեզ շրջապատող մարդկանցից։ Այդքան բան, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա էսա պիտի հավաքվեմ, Ալեքսս կգա, կգնա հարևանի տուն, ճիշտը տենց կլինի, որ ես հանգիստ լինեմ, որովհետև ինձ թվում ա դա մի ժամանակ ժողով չի լինի, տարեվերջյան ժողով ա, քննարկելու շատ-շատ-շատ բաներ ունենք, սկսած երեխեքի վարքից, վերջացրած կրթական այդ նորմերից, ով ոնց ա սովորում, ով ինչ ա անում, ով ոնց ա իրան պահում, դրա համար ինձ թվում ա դա մի ժամանակ ժողով չի լինելու։ Ու որպեսզի ես ինձ հանգիստ ու ապահով զգամ, Ալեքսս կգնա, վարպետը մինչև էս պահը դեռ չկա, էն մյուսը զանգեց, ասավ գամ, դե ոնց գաս, եթե ես տանը չեմ ու պետք էր էլի, որ ես տանն լինեի, որ զանգեին ինքայն, մի խոսքով հարց ու պատասխանի մեջ մտնեին ու ամեն ինչը ճիշտ լիներ, սիրելիներ ջան։ Դրա համար Տեսնենք ոնց կստացվի, տենց էլ կանենք։ Հիմա ես իմ կոֆեն համարյա թե խմեցի, արագ-արագ, սիրուն-սիրուն։ Ու նայում ես, խոսքի մի թեթև կրեմ ես օգտագործում, ինչքան կարա դիմահարդարումը մարդուն փոխի, չէ՞, նամանավանդ պրոֆեսիոնալ դիմահարդարումը տեսնում եք, երբ որ գնում եմ Ալյոնայի մոտ, այն որ ես իմ քանի աստիճանի տակ իր այն նուրբ ու բարակ մատիկներով կարողանում եմ տեսքս լրիվ ուրիշ դարձնել, ինչին որ ճիշտն ասած արդեն կարոտել եմ այդ տենց բաներ։ Երեկվա օրը շատ լավ անցավ, եղանակը ես չգիտեմ թե այն ինչ էր, ուրեմն ստեղ տեսակ խոշոր ձյուն էր, գնացինք դեպի թունել, ավելի շատ ձյուն էր, թունելից դուրս եկանք, Վանաձորում լրիվ ուրիշ եղանակ էր, հետ գալուց արդեն զգացնել տվեց, որ անձրև ա գալիս, մաղում ա, շաղում ա, բայց ձյուն չկար։ Իսկ ստեղ արդեն առավոտը տեսանք, որ ինչ ա կատարվում, ոնց ա կատարվում, տեղը տեղին ձյուն ա եկել, ապրիլ ամսին ասում ա գարուն ա, ձյուն ա արել։ Հիմա ես իմ կոֆեն խմեցի, շատ համով էր, շատ լավն էր։ Աչքերս էլ ներկեմ, բայց արդեն իսկ կադրից դուրս ու մի հատ տենամ ինչ կա չկա։ Ուզեցի առանց ձեզ, խնդրեմ, տեսեք, օգտագործել եմ այ էս ներկը ու ստվարաներկի տեղ եմ իրան ես օգտագործում։ Ու սիրելի հետևորդներ ջան, ինչքան ինքը նուրբ ու լավն ա, շնորհակալություն իմ քույր Ժագլենին, որ տարիներով օգտագործում եմ նուրբ ու իմ սրտով, տենց բաներ։ Ասեմ սիրահարվի։ Դավիթը։ Ես տես բաներ չեմ ասում, Դավիթը ասում։ Դու քեզ դեռ պետք չի, ցավդ տանի մամա։ Ես ինձ տես բաներ չեմ ասում։ Պետք չի, լավն է մորևից։ Սիրահարվելը լավ բան ա, բայց դեռ շատ շուտ ա քեզ։ Եղավ։ Դպրոցից եկել ենք, սիրելի հետևորդներ, ու այս թեման ա։ Ազիզ, սիրուն Ալեքս, տար կախի կուրտկեդ, որ մեկ էլ քեզ տենց բաներ կասեն, կասես իմ մաման ու պապան ասում են դեռ շուտ ա։ Եղավ, Ալեքս ջան։ Այ, սիրելի հետևորդներ ջան։ Հա, սրտիկ ջան, բա ինչ անես։ Հանի դուռը լավ փագի։ Լվացք եմ միացրել։ Մի քիչ առաջ, էսա դուրս գա, մի հատ էլ եմ միացնելու։ Ինչ էի վարձել, միացրել։ Քու շորերը, հիմա էլ ուզում եմ էս Ձիվանի ադյալը լվամ։ Գույնը դուրս չի գալի։ Դուռը սեղմի, հա, սիրուն Ալեքս։ Հա, ջան։ Հա։ Արի հլատենամ, բա ում վրա են ասում սիրահարվի։ Ես շատ իմանամ, միշտ ասում Դավիթի սիրահարվի։ Վայ, Ալեքս։ Անջատեմ, լավ։ Խելոք կմնաս, լավ։ Հա, հա, խելոք կմնաս։ Գնա դե։ Տեսակ ոնց հալվեց, սիրելի հետևորդներ։ Արևը վերջը դուրս եկավ։ Զգույշ այդ ջրերից։ Հիմա Ալեքսս գնա հարևանից տուն, որ ես ավելի հանգիստ լինեմ։ Ես էլ վերջի պահին տաբատս փոխեցի, սա ավելի տեսքը տեղն ա, սենց ավելի ճիշտ ա։ Այ սենց գնացինք։ Ահա, Ալեքսս մնաց, այտենց ավելի ճիշտ ու հանգիստ կզգամ ինձ։ Ոչ միայն շորս փոխեցի, այլև ուրեմն մազերս է կապեցի, որ հարմար ու հանգիստ զգամ։ Այ տենց բաներ, գնացինք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, տուն եմ եկել, մեր ժողովը վերջացրել ենք, ուրեմն գալուց էլ դատարկաձեռն չեմ եկել, սենց զիգացիկներ եմ առել, ճիշտ է, ես Արցախիցի կմունեի հանել եմ, հեսա մաքրած, պատրաստ, ստեղ կարագ ունեի, տեսեք ինչ ընտիր կարագ ա, գիտեք, միշտ էլ ցույց եմ տալիս, էդ էլ եմ հանել, որ մի քիչ հետ գա կտրտեմ, օգտագործելուն հարմար լինի, ստե մի հատ լավաշ եմ առել, մեկ էլ սենց հաց եմ առել, քանի որ համ Ալեքսի նախաճաշին ա դա հարմար, համ էլ մամաս որ գալիս ա, ինքը ավելի շատ հացն ա նախընտրում։ Նոր եմ տուն եկել, եկել եմ տեսել եմ վարպետը տանը բզբզում ա, աշխատում ա, ինչ ենք անում, կոֆե եփեմ, համ իրա համար, համ էլ իմ համար, բայց իհարկե տարբեր սրճեփներ են, որովհետև ինքը քաղցրով ա սիրում, ես չէ։ Ինքը պեսոկով կոֆե սիրում ա։ Բաժակը նենց որ ձուկ ունեմ մաքրելու։ Տենց բաներ։ Ինչով էս եփի։ Իմն էլ դնեմ։ Էս կլինի արդեն իմ երկրորդ կոֆեն։ Ինչը որ այնա հերիք ա։ Այսպես։ Անցա գործի։ Ուրեմն բավականին ժամանակ անցել, սիրելի հետևորդներ ջան, համ ձկներն եմ մաքրել, համ ուրիշ գործեր եմ արել։ Հիմա էլ ուզում եմ այդ ձկների հետ երկու կարտոֆիլ դնեմ ու ընթրիք։ Այս թող մի քիչ համեմվի։ Ու հիմա ստում այս կարագը կարող էլի կտրեմ։ Ասեք, այս կտորն էլ ձեռքս հետ բերեմ։ Սա մեր տարածաշրջանի կարագն ա, Կալինինոյի կարագն ա, բնավ գովազդ չի, ովքեր ինձ հետևում են շատ շուտվանից, գիտեք, որ ես առնում եմ սեզոնին, իր ամենալավ սեզոնը հունիս ամիսն ա, մայիսյան կարագը մինչև հունիսի կեսն ա առնում։ Էն ամենալավ կարագն ա առնում։ Ու սենց, օպա, կտորների եմ բաժանում, որ օգտագործելուց էլ հեշտ ու հարմար լինի։ սիրում իմ համար օգտագործել։ Ինքը կշռում է 5 կիլո։ Ու օգտագործման համար շատ լավ է։ Կտրտեմ, մի քիչ որ ավելի հալված լիներ, ավելի կկտրվեր, բայց թե ոչինչ։ Կարևորը կտրվում է։ Օպպա, էս է, էս։ Ու կարևորը, որ առանց յուղոտվելու, կարագոտվելու, հավեսով իմ գործը սիրում անում եմ։ Սեզոնի 10 կիլո վերցնում եմ։ Էսա ինչ մնաց մայիսից, բան չի մնացել։ Ես դեռ 5-ը ունեմ ու փառք Աստծո չեմ օգտագործում ոչ մարգարին, ոչ մի բան։ Մարգարինը կոնկրետ իմ խոհանոցից հանել եմ։ Այ արդեն ինչքան վաղ է։ Ու զուտ կարագ, որովհետև ավելի օգտակար ու առողջարար։ Ընթացք կար, որ տնական յուղ էի սարքում, տեսանյութ էլ ունեմ, խոհանոցային էջումս նկարահանած, բայց հետո նախընտրեցի հենց կարագը պահել, ոչ թե յուղը։ Այսպես։ Մի գրամ կարագ չեմ մտնում, որովհետև տոպրակից եմ բռնվում։ Նամանավանդ, որ Ալեքսն էլ շատ սիրում է ձկնկիթը, առավոտվա համար հարմար է առնում։ Ձկնկիթ, կարագ, մի կտոր հաց։ Ելնում է իտալական նախաճաշ։ Էլի հետո նոր վերջը։ Որ փշրանքները չեմ թողա, որովհետև սա յուղի մի մասնիկն է։ Հիմա ստվարն է թողել է։ Հավեսով սիրում կկտրտեմ։ Սենց։ Այսպես։ Ռիսերը կտրել էին։ Վարպետը մի կես ժամ սպասեց, սպասեց, թողեց գնաց։ Հենց գնաց տղին, մի զանգել են ասել, որ տվել են ռիսը, ու անընդհատ այսպես ճամփին է, թերևս չեկավ, չփոշմանի, գործը առաջ գնա, շուտ շուտ։ Որ արդեն համբերություն էլ չկա։ Մեր մոտ շատ ցուրտ է, չի ուզում գարունը գա, այն մի քանի օրը լավ ուրախացանք, ու всё։ Օպա։ Սենց։ Ախ, ինչի սենց արիր։ Պայտանակ։ Այ ձմեռվա կողմը մի սենց կտորը թողել էի շերտավոր խմորի համար։ Այս թե մի էլ չեմ սարքի, որովհետև 1, 2, 3, 3 հատ էլ համար։ Որովհետև էլ իմաստը չկա։ Սիրելի հետևորդներ ջան։ Քիչ էլ որ սառը հալվեր, սառածը ավելի գլադկի էր կտրվել։ Ոնց թե ոչինչ։ Կարևորը կտրել եմ։ Ալեքս, այ Ալեքս, ինչ բան ես։ Չես ուզում գնանք մի քիչ։ Հետաքրքիրը գիտեք ինչն էր, սիրելի հետևորդներ։ Անգլերենի դասատուն Ալեքսին շատ գոված։ Շատ։ Այնքան հետաքրքիր էր, ես որ անգլերենից ոչ մի բան չգիտեմ։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Թե ինչքան կարեցել ա, ինչ արել ա, բայց ամեն դեպքում գոված։ Որ իմ մաման զարմանալու էր շատ։ Այսպես կլվանք։ Վերջ։ Ուրախության, առողջության, հաջողության, չգիտեմ, տենց բաների։ Առանց յուղացվելու և կեղտոտվելու, կարակոտվելու։ Գործս վերջացրի։ Տեղավորեմ, տեսնեմ ինչ եմ անում։ Ահա, ստեղ գրել վերջ, բայց կարելի է մի 5 րոպե էլ դնել, մի քիչ ավելի լավ եփի, ինչ կասեք։ Թա նորից եփի։ Այստեղ համով բանջարեղեն։